Պարոն Բաղդասարյան, պատվոսի պարոն Հովակիմյանը։ Շնորհակալություն։ Միջ բուն հարցիս անդրադառնալ ես երկու կարճ հարցտամ, պարոն Գեբրյան, դուք ներկայացրեցիք խնդիրը, որ դուք ներկայացրեցիք խնդիրը, որ կա այլ պետություններ են նման կարգավորում, կարող եք ասել այդ պետությունների անվանումները, և եթե ձեր ձեռքի տակ կա, որ այդ այլ պետություններ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքով արգել կա, մենք նույնպես է ծանոթանանք այդ փաստաթղթին, իսկ բուն հարցիս անդրադառնամ, տեսեք խնդիրը ինչու՞ն է կայանում։ Երբ որ դուք ասում եք փաստաբանի արարքին խոչընդոտելը կամ մարդու իրավունքների պաշտպանին խոչընդոտելը, այդ արարքների մասին խոսում, բովանդակային առումով դա լրիվ այլ բան է, այսինքն այնտեղ խոսքը չի վերաբերվում հարցումին չեն պատասխանում, այսինքն եթե օրինակ փաստաբանի հարցմանը չպատասխանի պետական մարմինը, դա չի դիտվի քրեորեն պատժելի արարք, դա հետևյալ պատասխանատվությունն է ներկայ, նույնն էլ մարդու իրավունքների պաշտպանի դեպքում, դա հետևյալ պատասխանատվությունն է նախատեսում քաղաքացիական, այսինքն երբ որ պայմանական ասեմ, ուղղակի կնեք ոստիկանությանը, ես հարցում եարե ոստիկանությունը ինձ չի պատասխանվել որպես փաստաբան, ես դիմել եմ այն ժամանակ դատարան պարտավորեցնելով ոստիկանությանը պատասխանելու, ասեք երկու գործընթաց եք դուք այս օրենքի պայմանական ասեմ ընդունելու դեպքում, երկու գործընթաց դուք պետք է անեք, նայեք պարոն Պետրոսյան, մի հատ պետք է դիմեք վարչական դատանի, դեպ ասեմ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքով 3 հոդված կա ձեր ասած, որ կարող են դիմել պատասխանատվության ենթարկել, մեկը ուժը կորցրած է ճանաչվել, դուք պետք է մի հատ դիմեք վարչական դատան, որպիսի իրեն այդ տուգանեն, մի հատ էլ գործընթաց պետք է հայց ներկայացնեք, որպիսի պարտավորեցնեք մյուս կողմին պատասխան տալու։ Դա մեկ հայցադիմումով է, դա մեկ հայցադիմումով դուք վերջացնեմ, մեկ հայցադիմումով չի լինի դա։ Ոնց պետք է դուք վարչը, մեկը վարչական դատան պետք է դիմեք, որ պարտավորեցնեք մյուսը տալ, մեկը հայցադիմում պետք է ներկայացնեք, որ պարտավորեցնեք ձեր պատասխանը տալ, մեծ հայցադիմով չի լինի ձեր։ Հետևաբար ըստ ես ո՞րն է ավելի ձյուրին ճանապարհը, եթե տեսականորեն ասեմ, իշխանությունների թևերը չի գործում միմյանց հարգելու սկզբունքը, ավելի հեշտ չի դիմեք հայցադիմումով պարտավորեցնեք այդ ընկերությունը, տվյալ պաշտոնատար անձին, որպեսի ինքը պատասխանի ձեր հարցմանը, և դրա հետևանք որպես նաև կիրառվելու քաղաքական պատասխանության հարց բարձրացնեք, քան դիմեք մեր վարչական դատա, մի հատ առաջին հայց ներկայացնեք, փաստաթուղթ պահանջեք, ըստ ես ո՞րն ավելի ճիշտ։ Պատասխան հարցերը ձևակերպեք, ելույթի ժամանակ հնարություն կունենաք ավելի մանրամասն, շատ բարի, շնորհակալություն։ Շնորհակալում, ուրեմն առաջին հարցի կապակցությամբ, դա անգլոսաքսոնական իրավունքի երկրներում, նաև Անգլիայում կա, նաև Ավստրալիայի օրենսդրության մեջ կա, եթե կհետաքրի, հետո խնդրեմ իմ օգնականը կտարամադրի ձեզ նյութերը, իսկ ինչ վերաբերում է դրան, որպեսզի մենք որևէ մեկս ապատ տեղեկատվության հետևանքով չտուժենք, սա մեկ միասնական գործընթաց է, այսինքն դուք ոնց եք պատկերացնում, դիմեմ դատարան պատասխանելու պարտավորեցնելու պահանջով, մի հատ էլ չպատասխանի դիմեմ դատարան տուգանելու, վարչական դատավարության օրենս գրքով հստակ գրած է, որ այդ դեպքում հայց է ներկայացվում վարչական դատարան համապատասխան սուբյեկտին տուգանելու հայցապահանջի վերաբերյալ, սա մեկ գործընթաց է, եւ այստեղ երկու տարբեր գործընթացներ, չգիտեմ դուք ինչի ասեցիք, չկա այդպիսի բան, մեկ գործընթաց է մեղավոր անձին պատասխանատվության, նյութական պատասխանատվության ենթարկելու հայցապահանջով դիմումա դատարան, եւ իսկ մտածել այ երբևէ որ դուք դիմեք, պարոն Գրիգորյան, երբ որ դիմեք դուք և իսկապես պատասխան չստանաք, այդ ժամանակ երևի թե ավելի ընկալելի կլինի այն արհամարական վերաբերմունքը, որ կա պատգամավորի նկատմամբ։ Իմ ասածը, պետական բյուջեի վրա որևէ բերդ չի ենթադրվում, որևէ պարտականություն չի, այլ որևէ խնդիր չի առաջացում, ընդհանրապես պետք է, որ օրենքով պատգամավորին վերապահված լիազորությունները պատշաճ իրականացվեն։ Եվ համենայն դեպս այս նախաձեռնության բացակայության դեպքում որևէ սուբյեկտ որևէ պատասխանատվություն չի կրի, եթե ասենք իմ ձեր մյուս գործընկերների, մեր պատգամավոր գործընկերների հարցումներին եւ օրինական գործողություններին համապատասխան ընթաց չտա։ Մենք չենք ասում, որ գնանք տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավարը պարտավոր լինի գունավոր խալիներով մեզ դիմավորել, ասենք չգիտեմ ինչ մեծ պատվի արժանացնել, մեր խնդրանքը ընդամենը այն է, մեր ակնկալիքը այս նախաձեռնության, որն ինչ որ սահմանված է պատգամավորի գործունեության համար որպես իրավական երաշխիք, համապատասխան պաշտոնատար անձին հարգանքով մոտենան այդ երաշխիքներին, սրա մասին է խոսքը։
Պարոն Արտասյան, արձագանքում եք։ Ո՞նց կարա չարձագանք։ Տեսեք, նայեք, խնդիրը հետևյալն է, կարող ճիշտ չձևակերպեցի հարցը կամ երկար էր հարցը, դրաման կալելի չեղա։ Խոսքը հետևյալն է, ես չեմ ասում պատասխանություն չնախատեսեք, պատասխանատվություն իրականում կա, խոսքը վերաբերում սպասի պատասխանությունը պատգամավորի մասով չի, ընդհանրապես պատգամավորին ավարտեք։ Հարգելիներ, ես խնդրում եմ, հա, ևս մեկ անգամ հորդորում եմ, պահպանեք փոխադարձ հարգանքի սկզբունքը, բոլորը հնարավորություն ունենաք արտահայտվելու, բայց մի խոչընդոտեք մեկը մյուսին արտահայտելու իր մտքերը հարցերի, արձագանքի կամ ելույթների ժամանակ։ Շնորհակալություն։ Նախադասությունս ավարտեմ, խոսքը վերաբերում է կարգապական պատասխանության, պետական մարմնում աշխատողը աշխատանքային պայմանագրի հարաբերության մեջ մտնելիս, եթե ինքը մյուս պետական մարմնի կամ ազգային ժողովի պատգամավորի կամ փաստաբանի չի տրամադրում այդ նյութը, երբ դատական կարգով դուք դիմում եք, այդ փաստաթուղթը ստանում եք և հաստատում է, որ ինքը օրենք է խախտել, տվյալ աշխատակցին պետք է ենթարկեն կարգապական պատասխանության, տվյալ հիմնարկի ղեկավարի կողմից, և եթե ղեկավարն է, ապա վերադասի կողմից, հետևաբար ինձ թվում է, իմ կարծիքով, անիմաստ է վարչական իրավախախտման, այս կարգապական պատասխանությունը բարձրացնել վարչական իրավախախտման մակարդակի, այնուհետև բեր դնել ինչ-որ մեկի վրա, որ դիմի դատարան, հայցադիմումով դիմի դատարան, դատարանում միջև դե գործը քնվի, վարչական դատարանում ավարտվի, այսինքն երաստիճան, դուք այդ ինձ թվում է պատգամավորի ձեր լիազորությունը կավարտվի, հլը դատական ակտը չի կայացվի, այսինքն ձեր ասած մեթոդը անարդյունավետ է, արդյունավետ է կարգապական պատասխանատվության ենթարկելը, որ այս պահին կա, ինչպես դուք ասում եք, գոյություն չունի, և արդյունավետ է դատական կարգով դիմել, քաղաքացիական հայցով դիմել դատարան, ասել է փաստաթուղթը տուր, եթե վեճ կա երկու պետական մարմինների կողմից շնորհակալություն։ Ուրեմն, հարգելի գործընկերներ, ես պատասխանել եմ ակնարկին, եկեք պայմանավորենք մի բան, որովհետև մենք հղում ենք անում մեկս մյուսի խոսքին, ուրիշ բաներ չվկայակոչեն, ասենք ասել եմ, ես պատասխանատվություն գոյություն չունեմ, կարգապական, ես այդպեսի բառ եմ ասել, հիմա ձայնագնում են մարդիկ մեր խոսակցությունը, անհարմար է, ես այդպեսի բան եմ ասել, կարգապական պատասխանատվություն, ուրեմն եկեք հարգանքով վերաբերենք ամեն առաջինը, մեկս մյուսի խոսքին հղումալուց, իրականությունը ասենք ոչ թե ինչ-որ ուրիշ բան, կարգապական պատասխանատվությունը, հարգելի պարոն Գրիգորյան, դա գործատուի իրավունքն է, հա, այն ներողություն, դա շուտ ասեմ, պարոն Բաղդասարյան, ես գնահատում եմ բոլորի հումորի զգացումը, բայց բոլորի մոտ կարող է նման շփոթում տեղի ունենալ, ոչ, ներողություն եմ խնդրում, հա, ուրեմն այդպեսի բան ես չեմ ասել, որ գոյություն չունի կարգապահական պատասխանատվություն, դա բոլորովին այլ ինստիտուտ է, ընդ որում աշխատողին կարգապահական պատասխանատվության ենթարկելը դա գործատուի իրավունքն է, և ես չեմ կարող պատգամավորական գործառույթները ծառայեցնել որևէ մեկին իր իրավունքը հարկադրելու, այդ մեկ, երկրորդ, եթե խոսքը վերաբերում է տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավարին, նրան ով է կարգապահական պատասխանատվության ենթարկելու, այդպես մեխանիզմ մեր օրենսդրությունը չի նախատեսում, և ես խնդրում եմ, նորից եմ ասում, ի նշան իրար նկատմամբ հարգանքի հիշել, վերարտադրել են, ինչ-որ ասել է դիմացին է, այստեղ խոսքը վերաբերում է վարչական պատասխանատվությանը, հիմա եթե տվյալ աշնատար անձը, ասենք, որին հնարավոր է ենթարկել կարգապահական պատասխանատվության, պարոն Բաղդասարյան, հիմա ենթադրենք նա ենթարկվել է վարչական տուժի, դա չի արգելում իր գործատուին, նրա ղեկավարին, նրան ենթարկել կարգապահական պատասխանատվության, այստեղ խոսքը բոլորովին ուրիշ բանի մասին է, նրա մասին է, որ եթե դուք որպես պատգամավոր ձեր գործառույթը իրականացնում եք, մի հոգի այնտեղ նստած ինքնախապելության հետ գրկախառնված, թե ինքը այս կյանքում պրոբլեմ չունի, բանի տեղ չի դնում ձեր հարցադրումներին, օրենք լինի, որ նրանք զսպաշապեք հարցնեն, ի՞նչ կարգապահական պատասխանատվության մասին է խոսքը։ Շնորհակալություն, Վարնավակյան, խնդրեմ։